Միայն Ստեփանակերտ Շուշի ճանապարհին խաղաղապահները մի քանի հսկիչ կետ ունեն, շարքում վերջինը Մայրուղուց Քարին տակ գյուղ տանող ճանապարհի խաչմերուկում է, հարևանությամբ ադրբեջանական հենակետն է, խաչմերուկը բաժանող ինքնաշեն ցանկապատի մյուս կողմում։ Շուշի Քարին տակ ճանապարհը ադրբեջանական զինվորականների վերահսկողության տակ է, ընդամենը մի քանի մետր այս կողմ անցնում է արդեն Ստեփանակերտ-Գորիս ճանապարհը, որի անվտանգությունը վերահսկում են ռուս խաղաղապահները։ Հենց այս ճանապարհն է, որ արդեն 2 օր բաց է նաև քաղաքացիական անձանց տեղասարժի համար։ Ռուս խաղաղապահները հիմնականում ստուգում են զենքի առկայությունը, հարցնում այցի նպատակը, ստուգում փաստաթղթերը անհրաժեշտության դեպքում։ Արգելափակոսն անցնելուց հետո էլ ճանապարհի երկայնքով պարբերաբար հանդիպում են խաղաղապահների հենակետերը, պարբերաբար նաև շրջիկ պարեկների մեքենաներն են ճանապարհին հայտնվում։ Հայկական և արտասահմանյան մոտ 1.5 տասնյակ տրատմամիջոցների ներկայացուցիչներից կազմված խմբի կանգառը Լիսագորի տարածքում էր, այստեղ էր նաև խաղաղապահների հերթական հենակետը։ Ընդամենը մի քանի օր առաջ Գորիս Ստեփանակերտ ավտոճանապարհի այս հատվածում թեժմարտեր էին ընթանում, դրանց մասին մնացած վկայություններն են ճանապարհի երկայնքով դեռ պահպանվող խրամատներն ու խրամաբջիջները։ Այսօր այս նույն խրամատներում կանգնած է արդեն ռուս խաղաղապահների տեխնիկան, իսկ ռուս խաղաղապահների հենակետերը տեղակայված են ճանապարհի երկայնքով։ Ճանապարհով առաջին անցնողները ասում են, հենակետերին հանդիպում են առնվազն 4-5 կիլոմետրը մեկ, հարցնում են հիմնականում փաստաթղթերը, հարցնում են այցի նպատակը։ Խաղաղապահների ներկայացուցիչներն էլ վստահեցնում են, որ խնդիրներ չկան և խնդիրներ չեն լինի, բնակչությանը հորդորում են լինել հանգիստ, պարզապես հետևել խաղաղապահների ցուցումներին և հետևել անվտանգության այն միջոցառումներին, որոնք հուշում են խաղաղապահները։ Մեր զրուցակիցներին հենց Լիսագորի տարածքում հանդիպեցինք։ Վրեժ Բաբաջանյանը Քաջարանի բնակիչ է, Ստեփանակերտ պետք է գար անձնական գործով, հեռավորությունը հաշվի առնելով է նախընտրել Գորիս Ստեփանակերտ ճանապարհը։ Կայնում ես, հարցնում ես ամեն քայլից, կայնած են ռուսերը, հարցնում եք ոնց է ճանապարհը, դավայթ ասմաս վապոտների ժայց և շոտ նորմալ է բուջետ, ու դրա հիմա վրա էլ եկել եք։ Կայլի ասած ամեն մի 4 կիլոմետրի վրա կա, տենց կայլի ասած 4-5, դաժե 8 կիլոմետրի վրա, այ տենց կա։ Յաշա Սարգսյանն էլ Բերձորի բնակիչ է, կրկին անձնական գործով ու անձնական մեքենայով, անվտանգության երաշխիքների մասին տեղյակ է, բայց զգուշավորությունը ավելորդ չի համարում։ Դե ի՞նչ մտավախություն ունի։ Էն կամ ասի հանգիստ չնեն։ Էդքան լոխել դիտում ենք ամեն ինչ, տեղյակ ենք դիտում ենք ամեն ինչ, հլա տարա մեջ ենք։ Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհով անցնող մեքենաները չեն ուղեկցվում, շարասյուներ չեն կազմվում։ Այս ճանապարհով անցուդարձի նպատակով հատուկ թույլտվության համար դիմելու կարիք չկա, պարզապես պետք է ունենալ անձը հաստատող փաստաթուղթ, այն ըստ պահանջի ներկայացնել խաղաղապահ հենակետերում և հետևել այդ հենակետերի անձնակազմի ցուցումներին։ Խաղաղապահները վստահեցնում են, որ անվտանգությունը վերահսկում են ճանապարհի ողջ երկայնքով։ Նորեր Հովսեփյան, Մերժան Հայրապետյան, օր